Այսօր զանգել էին հիվանդանոցից, ասացին Դիանան է գնացել, ուղեցել է հղիությունը ընդհատ։ Կասես իր շտապում։ Դու նա շտապում։ Այս ճանապարհին պիտի նա Դիանան տեսնի։ Ես հեռախոսով լսեցի, որ ինքը Վիլենի հետ էր խոսում, ու հենց վերջացրեց, ինքը որոշեց ինձ բաց թողնել։ Դու գիտես որտեղ աշխատում, տեղ այն հենց հիմա ինձ կասես։ Ուրա։